Իշխողիմ Քայլը խմբակցությունը շրջանառության մեջ է դրել վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրկում լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին նախագիծ։ Մասնավորապես առաջարկվող փոփոխություններով արտակարգ իրավիճակի հիմքով հայտարարված արտակարգ դրության ընթացքում հանրային բաց տարածքներում դիմակ կրելու պահանջները խախտելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 20-ատիկի չափով 20,000 դրամ։ Բացի այդ, արտակարգ իրավիճակի հիմքով հայտարարված արտակարգ դրության ընթացքում բնակելի տարածք չհանդիսացող փակ տարածքներում, ինչպես նաև տրանսպորտային միջոցներով եւ աշխատավայրում դիմակ կրելու պահանջները խախտելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 50-ատիկի չափով, այսինքն 50,000 դրամ։ Նախատեսված արարքները վարչական տույժի նշանակման օրվանից հետո 1 տարվա ընթացքում կրկին կատարելը առաջացնում է տուգանքի նշանակում տվյալ արարքների համար նախատեսված տուգանքների կրկնապատիկի չափով։ Ակնկալվում է, որ նախագծի ընդունման արդյունքում հնարավոր կլինի ինչպես կանխարգելել հակահամաճարակային կանոններից մասնավորապես դիմակ չկրելու կամ սխալ կրելու դեպքերը, այնպես էլ օպերատիվ իրականացնել արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները խախտելու հետ կապված գործերով վարույթները։ Նախագծերի փաթեթը մշակել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության և արտարարդատության նախարարության կողմից։ Նշենք, որ այժմ դիմակ կրելու կանոնները, արտակարգ դրության ընթացքում ազատ տեղաշարժվելու պայմանները, պահանջները խախտելն առաջացնում է տուգանքի նշանակում 10,000 դրամի չափով։ Միաժամանակ քաղաքացին 10,000 դրամով կտուգանվի, եթե դիմակ չկրելուն զուգահեռ իր մոտ չի կրում նաև անձը հաստատող փաստաթուղթ։ Տուգանքները բարձրացնելու նախագծի քննարկումը տեղի ունենալու բաղը կայանալիք խորհրդարանի արտահերթ նիստում։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստանից արտերին հայտարարել են նիստի ներկայ են գտնվելու, ԲՀԿ-ն դեռ վերջնական որոշում չունի։ Ինչ վերաբերում է երկրում երրորդ անգամ երկարաձգված արտակարգ դրությունը եւս 1 ամսով երկարաձգելուն, ապա հարցին անդրադարձ կատարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 պարետատան նիստից հետո հրավիրված ճեպադրություն։ Փաշինյանն ասաց, 4 ամիս շարունակվող եւ հաջորդ ճապատ ավարտվող արտակարգ դրությունը կերկարաձգվի եւս 1 անգամ։ Միաժամանակ սակայն կառավարությունը դիտարկում է այլ լուծումներ, ընդունելով, որ արտակարգ դրության ռեժիմն ամբեր չի կարող պահպանվել։ Այո, մենք էլ քննարկում ենք, որ չենք կարող անընդհատ արտակարգ դրությունը երկարացնել։ Դա խնդիր է, դա բոլոր առումով խնդիր է, բոլորիս համար խնդիր է, բայց մյուս կողմից մենք չենք կարող համաճարակային իրավիճակը հաշվի չառնել, այնպես որ այստեղ մենք կգանք, կփորձենք գալ հնարավորինս բալանսավորված լուծումների, բայց ամեն ինչ տանում են նրան, որ մենք առաջիկայում կերկարացնենք առնվազն մի անգամ արտակարգ դրությունը եւ հույս ունեմ, չնայած շատ աղոտ են այդ հույսերը, բայց այսօրվա տեմպը մեզ ցույց է տալիս, որ մենք այլ բան անել չենք կարող։ Հիշեցնենք, որ կորոնավիրուսային համաճարակով պայմանավորված Հայաստանում արտակարգ դրություն է հայտարարվել մարտի 16-ին, ապա ամեն ամիս այն երկարաձգվել է եւս 1 ամսով։ Փայլակ Վարդյան, Իրական Լուրեր։